Մեր շրջանը հայտնի է կարտոֆիլագործությամբ։ Տարեսկզբին, երբ եղանակային պայմանները բարելավում են եւ օդի ջերմաստիճանը թույլ է տալիս հողին հանձնել մշակաբույսը, այդժամ գյուղատնտեսը սկսում է վարուցանքը։ Ամբողջ տարի նա տանջվում եւ չարչարվում է հողի հետ, դիմակայում եղանակի քմահաճույքների եւ հասցնում այն մինչեւ խոր աշուն։ Այժմ, երբ բոլոր տեսակի աշխատանքները կատարված են, մնում է կարտոֆիլը նորմալ պայմաններում հավաքել եւ բարձր գնով իրացնել։ Նինոց Մինդայի շրջանի շատ գյուղերում բերքահավաքն արդեն սկսվել է։ Մեր մոտ հլա չի սկսվել կարտոֆիլի բերքահավաքը, կապված է եղանակի հետ։ Եղանակ, երբ նպաստավոր պայմանները ստեղծեց, կսկսենք իհարկե։ Հլա մի քիչ շուտ է, որովհետև մենք մի քիչ մուշ ենք ծանել, կապված է մյուս ցածր գյուղերի հետ դեպի ախերքելակի։ Հիմա երևի մի 3-4 օրից սկսենք բերքահավաքը։ Բերքահավաքը նոր առատ բերք է խոս տալիս, եթե եղանակը մեր շխանքարը կապված հավաքողի, հավաքող ուժի հետ կախված է եղանակից։ Եղանակ ամենունչի հետ խառն է գերարել, եթե թոնային եղավ ու ամեն մարդ կուզի, որ ինքը չորայինով իր բերքը հավաքի, ստիված աշխատող ուժի կամքի ուղղությամբ պիտի աշխատա։ Ինչ որ թելադեր է, 70 լարից կսկսվի, եթե եղանակը վատ պայմաններ եղավ ու կսկսվի հետագանը չորային չի աշխատա, ասենք, բերքահավաքի դերը ինքը թելադրել իրեն կամքը, հիմա բերքահավաքողներն են թելադրում իրենց կամքը։ 70 լարին կա, եթե չելնի վերգինը։ Այդպես է։ Կյաներն է կարտովիլը, կյաներն է ինչ որ կեղած ու ունեցած է, երբ է գին ունեցի, որ հիմի ունենա։ Կարտովիլի գինը հետ չէ ունեցի գին, ինչ ասեմ, կարտովիլը հիմա ասում են 60-70, ինչ կան կարտոլը մենաց, անկան գերժենը, որհետև եղանակը թուլ չի դա։ Բերքը նեսլացիր, ինքը պահեցի կարնանգելող վաճարելու համար, կարտովիլը թեթևնակի, էդ է պիտի հաշվի առնեց, ամենաճիշտը արդից կարտովիլը վաճարելն է, գյուղացու համար արդից վաճարելն է ծերընդու, թե կուզ 10 կապ է գերժան էրնի, ծերընդում բերքը վաճարել արդից է, ծերընդում յուրականչուր գյուղացու համար։ Եղանակային անբարենպաստ պայմանների պատճառով Նինոց Մինդայի շրջանի Գանձագյուղում կարտոֆիլի ցանքը փոքրինչ հետաձգվել էր։ Բնականաբար կարտոֆիլը հավաքն էլ կլինի ավելի ուշ։ Սակայն արդեն գյուղում տարածվում են խոսակցություններ այն մասին, թե ինչպիսին է այս տարի բերքը եւ ինչ գնային տատանումներ են սպասվում բնակիչներին։ Նշեմ, որ կոնկրետ Գանձա համայնքում այս տարի կարտոֆիլի բերքը բավականին լավ է, նույնիսկ կարտոֆիլի ցանքադարություններն են ավելացել եւ այդ մշակաբույսով զբաղվողները գոհ են այս տարվա բերքի առկայությունից։ Թե ինչ կեների արանքում է տատանում, նրա մասին կոնկրետ չեն կարող ասել, որովհետեւ դեռևս չի սկսվել կարտոֆիլի ցանկատարությունների հավաքը, բերքի հաբերքահավաքը, սակայն գեների մասին ներքևի գյուղերից, կոնկրետ ախկալակ գյուղերից տեղեկություններ որոշակի կան, տատանվում է 60-50 կոպեկների սահմաններում։ Այս տարի կարտոֆիլը մշակմամբ զբաղվող անհատները բավականին մեծ հույսեր ունեն, որ գինը կպահպանվի և բերքի բավականին շատ լինելու դեպքում որոշակի շահույթ ունենան, որովհետև անցած մի քանի տարվա ընթացքում կոնկրետ ոլորտն էլ եկամուտ չստացան, այսպես ասած, բայց հիմնական հույսը այս տարվա վերա է։ Նշեմ, որ նաև շուգան մեծ ազդեցություն ունի, հիմնականում խնդիրը կայանում է նրանում, որ այլ երկրներից ներկրում են էժան գենով կարտոֆիլ, տեղական արտադրանքը մնում է, օրինակ անցած տարի նման խնդիր մենք դեմ եկանք, ճիշտ է, անցած տարի բերքը նաև քիչ էր, իսկ մտած այս տարվա հետ այս տարի ավելի շատ նման խնդրի արկա կլինենք, էլի կտեսնենք նման խնդիր։ Հիմնականում խնդիրը կայանում է դրանում, որ այլ երկրներից են ներկերում կարտոֆիլը և գինը ավելի իջնում է, չի պահպանվում, էլի այն գինը, որը մեր ֆերմերներն են առաջարկում գնորդներին։ Նինոց Մինդայում ապրող բնակչության մեծ մասը զբաղվում է կարտոֆիլամշակմամբ։ Այս տարի եղանակը ժլատ չգտնվեց հողագործի նկատմամբ և շրայլեց առատ բերք։ Մնում է միայն հույսով սպասել, որ առատ բերքն էլ կունենա բարձր գին և կարդարացվի գյուղացու սպասելիքները։